Hi Luri, տաղավարում է ադրբեջանի հարցերով փորձագետ սոցիոլոգ Արմինե Ադիբեկյանը, բարի երեկո, շնորհակալություն, որ եկաք։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Ինչպես տեսանք ռեպորտաժում, Բաքվի ատելության պուրակը համաշխարհային պատմության մեջ նման երրորդ անմարդկային քայլն է։ Ինչ եք կարծում, այդ պուրակի ուղերձները արդյոք ճիշտ է հասկացել Հայաստանի իշխանությունը և որքան համարժեք էր մեր արձագանքը։ Նախ երևի իմաստունի խոսել պուրակի և Ադրբեջանի այդ կրկնօրինակելու ավանդույթին, որովհետև առհասարակ Ադրբեջանը իր բոլոր այսպես կոչված գյուտերը իհարկե չի հեղինակել, այլ ինչ-որ մեկից կրկնօրինակել է, ինչպես պուրակի դեպքում, հա, առհասարակ հայատյացությունը, եթե մենք խոսում ենք որպես երևույթ Ադրբեջանում, իսկ դա շատ լուրջ ֆունդամենտալ բնույթ է գրում, Ադրբեջանում սկսվում է հենց առաջի դասարանից և այդ դասագրքերում ներկայացված հայատյացությունը, որի մասին մենք ունենք բազմիցս փաստեր, մենք ուսումնասիրել ենք Ադրբեջանի դասագրքերը և առհասարակ մանկական գրականությունը, դա մեկը մեկին կրկնօրինակում է նացիստական Գերմանիայի դասագրքերը, որտեղ հրեատյացություն էր ներկայացված, այսինքն այդ հրեաները, երբ որ ներկայացված են հրեշների տեսքով, հա, որոնք փոքր երեխաներին թույնում են, վնասում են, չգիտեմ, հաշմանդամ են սարքում, որ վնաս պատճառեն այն պարագայում արիական գերմանացի ժողովրդին, այս պարագայում ադրբեջանցի ժողովրդին, այսինքն առասպելները շատ լուրջ տեղ են գտել համ կենցաղային, այսպես ասած, դյութաբանության մեջ, նաև գիտական և ուսումնական ոլորտներում։ Եվ վերադառնալով պուրակին, ապա եթե ուշադրություն դարձնենք այս դեմքերը ինչպիսին են սարքված և տեսնեք ինչպիսին էին նկարում հրյաներին նացիստական Գերմանիայի մանկական գրականություն, դա մեկը մեկին կրկնօրինակում է այդ բանը, կերպարը, հա, մեծ սենց կթով, սենց դուսնգած աչկերով, զզվելի սենց դեմքի արտահայտությունով, վախ ներշնչով, այսինքն, եթե տեսնում եք, մեկը մեկին կրկնում է, այսինքն, պուրակի գաղափարը հավանաբար նրանք վերցրել են իրենց հոգևոր հայր Սադամ Հուսեինից, որտեղ Իլհամ Ալիևը Սադամ Հուսեինությունը իր բավականին շատ է արտացոլված նաև մնացած ոլորտներով, և գերմանական, նացիստական, ճիշտ կլինի ասել, նացիստական այդ կերպարները իհարկե արդեն ներառվել են այս ֆիգուրների մեջ, որոնք մեկը մեկին կրկնում են։ Սա ինչ վերաբերում է հայկական կողմի արձագանքին, ապա ես ունեմ երկու վարկած այս հարցի շուրջ։ Առաջինը, որ նրանք առհասարակ չեն հասկանում ինչի հետ գործ ունեն, ընդ պարզապես մարդիկ չեն ընկալում այն պրոբլեմները, որոնք բերեցին մեր դրանը կանգնեցեցին, որովհետև երբ որ ադրբեջանցին իր հայատյացությունը քարոզում էր 80 կիլոմետր հեռավորության վրա և մեր արանքը 15 կիլոմետրանից տափաստան էր, դա կարելի էր առհասարակ քննարկել, քննադատել, ներկայացնել և այլ և այլ։ Հիմա այդ հայատյաց ոգով դաստիարակված, մեծացած, ձևավորված անձինք արդեն մխրճվել են մեր տարածք, այսինքն Երևանից Կապան հասնելու համար ես պետք է անցնեմ այդ հայատյաց էակների մի զինված շարանով, հա, և ես չգիտեմ, ես կհասնեմ արդյոք Կապան, թե չեմ հասնի։ Ես էլ չեմ խոսում նրա մասին, որ այդ նույն մարդիկ հենց հիմա կախված են Ստեփանակերտի գլխին Շուշիից, այսինքն երբ որ Լենա Նազարյանն ասում է, որ այն ու ամենայնիվ մենք կերտել ենք խաղաղություն ի հեճուկս Իլհամ Ալիևի, ճիշտ ասած դա ինձ մոտ զարմանք առաջացնում, որովհետև շատ լավ գիտակցելու ինչ էր ինձ ներկայացնում Իլհամ Ալիևը, ունեն հասկանալով Իլհամ Ալիևի կարողությունները ֆինանսական, քաղաքական եւ այլ, եւ Լենա Նազարյանին, որի մասին մենակ ես գիտեմ եւ եւս մոտ մի 2 միլիոն հոգի, հա, ճիշտ ասած իմ մոտ զարմանքի առաջանում, ոնց մարդը կարող է այդպես անհեթեթ եւ անպատասխանատու հայտարարություններ անել։ Այսինքն մի կողմից ես ենթադրում եմ, որ նրանք իրոք չեն հասկանում վտանգը և առհասարակ տեղի ունեցողը, երկրորդը մեկ-մեկ մոտս կասկածներն առաջացնում, որ դա պայմանավորված ինչ-որ խաղ է,
Դիտավորություն է տեսնում։ Այսինքն Ալիևը եւ Փաշինյանը պայմանավորվել են, որ ես այս քաղաքականությունը պետքա տանեմ, եղբայր, դիմացիր, որովհետեւ 30 տարի իմ ժողովուրդը այդ պարտության տակ մնացած, չենք ասում մասին, որ այդ պարտության այդ ստրեսը հենց ինքը Ալիևը իր քաղաքականության բաներ անում, բազմացնում էր, սրում էր մարդկանց մեջ եւ այդ հայատեացությունը առհասարակ ինքը բաներ անում, որ այսօր մենք չկարողանանք նրանց հետ ոչ մի կոմունիկացիայի մեջ մտնենք, հա, դա թողնենք մի կողմ, այնուամենայնիվ բացատրել է, որ ես պետք է իմ նախիրին ինչ որ բոնուս տամ եւ այդ բոնուսը լինելա, որ ես պետքա կանգնեմ, քեզ վիրավորեմ, պետք է անպատվեմ, պետք է նվաստացնեմ, որովհետեւ քո միջոցով ես նվաստացնելու եմ քո ժողովուրդը, դա սոցիալական հոգեբանության մեջ այդպես դու ինձ պետք է պատասխանես ոտանավորով։ Չպետք է պատասխանես։ Դու ինձ չպետք է պատասխանես, դու պետք է գլուխդ կախ, բանես։ Այ քոին երրորդ, չորրորդ էշելոնի հաֆաֆիկները կարող են ինչ-որ բաներ խոսել, դա իմ համար օքեյ է, ես դու պետք է գլուխդ կախ, դիմանաս, որովհետև ես իմ ժողովրդի հետ ունեմ լուծելու հարցեր։ Տիկին Ադիբեկյան, պատերազմից 5 ամիս անց, երբ թվում էր Ալիևը ստացել է հնարավոր ամեն բան, նա շարունակում է խոսել իր բարերով ռևանշիստների մասին, շարունակում է մատ թափտալ նրանց վրա, խոսում է Երևան հասնելու մասին, մի խոսքով Ալիևի դեմքին խաղաղություն չենք տեսնում։ Միևնույն ժամանակ Հայաստանում Նիկոլ Փաշինյանը մատ է թափտալիս նախկին իշխանությունների վրա, որոնք իմ տպավորությամբ Ալիևի պատկերացրած ռևանշիստներն են։ Այստեղ բոլոր համընկնումները պատահական են ըստ ձեզ։ Նախ Իլհամ Ալիևը Երևանի մասին խոսում է առնվազն 2008 թվականից, այսինքն Երևանի, Սյունիքի, Սևանի եւ շատ հազվադեպ, բայց այնուամենայնիվ խոսացում է նաեւ Տավուշի մասին։ Ինչ վերաբերվում է ռևանշիստներին, այսինքն կա գիտակից հատված, որը իշխանության գալու կուտակելու է ռեսուրսներ, ոչ թե հարցակվի Ադրբեջանի վրա, ոչ թե, չգիտեմ, նոր պատերազմ հայտարարի, որովհետև պատերազմը դա թանկ եւ անկանխատեսելի հաճույք է, այլ առնվազն, որ կարողանա, հա, իհարկե, հաճույք։ Առնվազն պատրաստի հասարակությունը եւ պետական համակարգը գոնե համարժեք պատասխան տալու, իսկ ես վստահ եմ գրեթե, որ նոր պատերազմը լինելու է, որովհետև Ադրբեջանը երբևիցե չի հանդուրժի, որ Սյունիկը մնա Հայաստանի Հանրապետության կազմում։ Նրանք Սյունիկը օտարելու են տարբեր հնարավոր այդ պահին ամենանպատակահարմար ձևով՝ տնտեսական, չգիտեմ, այնտեղ ահաբեկչական, ռազմական, ու ուղիները շատ-շատ են, այնուամենայնիվ մենք կանգնացինք Սյունիկի օտարման շեմին, հենց հիմա, հենց այս պահին։ Եվ ռևանշիստների բուն իմաստը նրանում է, որ նրանք պատրաստվեն պաշտպանվելու, եւ եթե հնարավորություն ընձեռվի, ապա արդեն հակագրող կազմակերպեն եւ փորձեն գոնե բարելավեն այն նվաստանգության գոտիները, որոնք մենք ունեցել ենք։ Եվ այս իշխանությունը դա չի ուզում։ Նրանք չեն գիտակցում, նրանք չեն հասկանում ինչ է կատարվում, արդիկ բացարձակապես չեն պատկերացնում իրենց կաբինետներից դուրս ինչ է կատարվում։ Հակառակ դեպքում 3 տարվա ընթացքում նրանք չէին քանդի այն, ինչ ծառայում էր մեր անվտանգությանը։ Տիկին Ադիբեկյան, Հայաստանը հետպատերազմյան սթրեսը չհաղթահարած, հումանիտար ավետը չհաղթահարած, պատրաստվում է ընտրարշավի։ Այսպիսի մի հարց, ենթադրյալ ընտրությունների դեպքում, ընտրողի համար ըստ ձեզ որքան կարևոր կլինի մեր պետականության, մեր ինքնության վերաբերյալ քաղաքական ուժերի պատկերացումները, պարզ ասած Թուրքին Թշնամի համարողների եւ Թուրքին Հարեվան համարողների միջև ընտրության դեպքում, ում ավելի շատ ձայն կտա քաղաքացին։ Շատ բարդ հարց եք տալիս, որովհետեւ ուչունենալով կոնկրետ սոցիոլոգական հետազոտությունների արդյունքներ ես չեմ կարող ասել եւ իրավունք չունեմ ասել, լինելով սոցիոլոգ ես հասկանում եմ, որ նման կանխատեսումները բավականին նուրբ եւ զգուշաբար է, հա, պետք անել, իսկ առայժմ մենք նոր ենք սկսելու մեր հետազոտությունները, դրա համար ես առայժմ ոչինչ չեմ կարող ասել, բայց գիտության մեջ գոյություն ունի այսպիսի երևույթ, ինչպիսին է,
ժողովուրդը առհասարակ հիմնականում ձայն է տալիս տիրող իշխանություններին, հիմնական, որովհետև նրանք արդեն վերջին 5 տարվա ընթացքում ինչ-որ ձև մերվել են, հա, բան են արել և չեն ձգտում ինչ-որ բան փոխել, որովհետև նրանց կենցաղը արդեն դասավորվել է, իսկ հասարակ ընտրողը հիմնականում առաջնորդվում է իր կենցաղով։ Բայց անգամ նման մեծ ցնցումից, պատերազմից, այս արհավիրքից հետո էլ նրանք չեն ցանկանալու այդ իրենց կոմֆորտ զոնայից դուրս գալ։ Ես չեմ կարող ասել, որովհետև այդ մարդկանց հետ պետք է աշխատել։ Ես ասում եմ առհասարակ ինչպիսի է լինում իրավիճակը։ Հիմա եթե դուք կամ մասնակիցները ուզում են փոխեն իրավիճակին, այնքան այդ մարդկանց հետ պետք է աշխատեն։ Դա ամիսների տքնաջան ամենօրյա աշխատանք է։ Երկրորդ տարբերակը, երբ որ ընտրազանգվածը ընտրում է ակնհայտ հաղթողին, ինչ տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այսինքն, երբ որ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, երբ որ պատրաստեցին նոր ընտրությունների, այդ պահին փաստացի իշխանությունը Նիկոլ Փաշինյանն էր, և դրա համար շատ պատճառներով հաղթեց նա, որտեղ այդ պահին նա էր գործող իշխանություն և նա էր հաղթողը, այսինքն այդ ալֆա-սամեցի գաղափարը գործում է անգամ քաղաքագիտության մեջ, հա, և ընտրությունների մեջ։ Ինչ վերաբերվում է բուն ընտրություններին, ապա ես պետք է ասեմ, որ այս ընտրությունները դա ֆարս են, և եթե երկրում կան ուժեր, որոնք ի վիճակի են կանխել այս ընտրությունները, ապա դա պետք է արվի, բացատրեմ ինչու, որովհետև այս ընտրությունները դա նշանակում է, որ երկրի առողջ ուժերը, ճիշտ է, իրենք քանակությունով քիչ են, բայց մարդիկ, որ գիտակցում են, հա, որ երկիրը կանգնածի ոչնչացման շեմի, մտնում են մի խաղի մեջ, որի հեղինակը, որի խաղը, դա Նիկոլ Փաշինյանն է, կոպիտ, որ հնչի, ոնց որ Շուլերի հետ նստես կարդ խաղաս, իր տարածքում, իր կալոդով ու ինքն էլ բաժանում է։ Դա ակնհայտ պարտության ճանապարհ է, դու երբևիցե չես կարողանա կարտեչնի Շուլերին հաղթարես այս պարագայում։ Ու Նիկոլ Փաշինյանը երբ որ հայտարարում է ընտրություններ, դա նշանակում է, որ նա ուզում է լեգիտիմացնի իր այս արկա վիճակը, այսինքն նա ընտրությունից հետո կասի, դե տեսակ, որ ժողովուրդը ինձ ընտրեց, այս ամեն ինչը ճիշտ է, թուրքը մեր աղբերն է, թուրքը գալու է մեր Սյունիքում ապրի, դուք էլ գնացեք բանը Օմսկտեղ ասֆալտ փռելու։ Դրա համար այս ընտրությունները լինելու են ֆարս։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Հայլուրի տաղավարում զրուցում էի Ադրբեջանի հարցերով փորձագետ սոցիոլոգ Արմինե Ադիբեկյանի հետ։